Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Տիրոջ խոսքով հաստատվեցին երկինքը եւ երկիրը եւ նրա բերանի հոգով բոլոր երկնային զորությունները այս պատճառով Սուրբ Մանուկները հնոցում բոլոր արարածներին հորդորում էին հանապազ փարաբանել ամենակալ ամենազոր եւ ամենապարքեւ Տերությանը քանզի ասում էին ամենքդ Երևելի եւ աներևույթ արարածներդ, որ Տիրոջ ձեռքի գործն եք, օշնեցեք Տիրոջը, օշնեցեք երկնքի եւ երկրի արարչին։ Նաեւ արդարները Սուրբ Սրտով եւ խոնար հոգով օրհնություն են առաքում առ Աստված, որպեսզի չոտարանան արարչությունից, այլ ծանուցեն բոլորին, որ նրանք նույնպես բոլորի արարչի արարածներն են։ Արդ աղոթքով Պահքով, Սուրբ Սիրով, շնորհալից հույսով եւ բաղձալից մղումով զգուշորեն պատրաստ եղիր Աստծո կամքը կատարելու։ Ահով եւ երկյուղով ջանա միշտ հարաճանալ բարեպաշտության մեջ եւ չպակասեցնել երևելի եւ աներևույթ առաքինությունների վաստակդ։ Եւ ամենուր հոգեորապես անխափան կատարիր աղոթքի ծառայությունդ թե տանը նստած, թե ճանապարհ գնալիս, թե աշխատելիս, թե ննջելիս եւ թե արթնանալիս։ Ողջ սրտից բխած աղոթքներն ու խնդրվածքները Աստծո շնորհով խաղաղություն են բերում հոգուն, իսկ միտքը խնամալից պաղատանքներով ուղղվում է դեպի արտասվալից զղջումը եւ երանդասեր խանդաղատանքով դեպի ավետիսների հիշատակը։ Աղոթքները Շնորհալից արտասուքներ հղելով մաքրում են միտքն ու մարմինը չար եւ աղտեղի ցանկություններից բայց մի թող մտքիցդ Աստծո հիշումը անդադար խնդրվածքներով երանդասեր հոգով եւ միշտ ջերմ արտասուքներով որպեսզի աղոթքներով ընդունելության արժանանաս եւ Աստված քեզ պարգեւատու լինի քանզի կամենում է որ բոլորը փրկվեն եւ արժանանան արքայության ի Քրիստոս Հիսուս Սուրբ Հակոբ Մծբնա Հայրապետ Սրտի սրբությունն առավել է բոլոր բարձրաձայն բարբարվող աղոթքներից Եվ հստակված մտքին խառնված լրությունն առավել է մեկի բարձրաձայն աղաղակից։ Արդ, սիրելի, տուր ինձ քո սիրտն ու խորհուրդները, և լսիր դու սուրբերի աղոթքների զորությունը։ Տես, ինչպես Աստծո առաջ առաքինացան առաջին արդարներն իրենց աղոթքներով, և ինչպես դրանք սրբության պատարակ եղան նրանց համար։ Նույն աղոթքներով պատարակներն ընդունելի եղան Աստծուն, և դարձյալ Աղոթքներով նա ցածրացրեց հեղեղի ջուրը, բազմացրեց ամուլների ծնունդները, կործանեց բանակները, հայտնեց խորուրդները, բաժանեց ծովերը, ճղկեց հորդանանը, կանգնեցրեց արեգակը եւ լուսինը, կոտորեց պիղծերին, իջեցրեց ջրերը, փակեց երկինքը, հանեց գոբից, ազատեց հրից, փրկեց ծովից եւ աղոթքի զորությունները հույժ եւ առավել են։ Երբ աղոթելիս լինես, սիրտդ ուղիր վեր եւ աչքերդ վար, մտիր դու քո ներսը, քո ներքին մարդու մեջ եւ ծածուկ աղոթիր քո հորը, որ երկնքում է։ Եվ այս ամենը, որ գրեցի քեզ աղոթքի ճարերի մասին, եթե սուրբ լինեն, ընդունելի կլինեն, եւ եթե սուրբ չլինեն, ընդունելի չեն լինի։ Քանզի կան ոմանք մեր մեջ, որոնք շատացնում են աղոթքները, երկարացնում հետությունները, կորացնում իրենց անձերը եւ տարածում իրենց ձեռքերը, բայց աղոթքի գործերը հեռու են նրանցից։ Աղոթում են մեր Տիրոջը, որ սովորեցրեց իրենց։ Թող մեր մեղքերը եւ մենք թողնում ենք մեր պարտապաններին։ Ինչպես ես աղոթում։ Հիշիր, որ պատարակ ես մատուցում Աստծո առջև։ Աղտեղված պատարակով մի ամաչեցնի նրան, որ մատուցում է քո աղոթքները։ Դու աղոթում ես, որ թողնվի քեզ, և խոստովանում, որ դու ևս թողնում ես։ Խորիր քո մտքում, նախ թողնում ես դու, և սուտ մի լինիր Աստծո առաջ ասելով թողնում եմ, բայց չես թողնում։ Միթե մարդ է քեզ համար Աստված, որ ստում ես նրան։
Եթե մարդ իր ընկերոջ դեմ մեղք է գործում, տիրոջից է խնդրում քավություն, ապա եթե Աստուծո դեմ մեղք գործի, ումից խնդրի քավություն, մի դատապարտիր անձդ քո աղոթքներով, լսիր դու նորից մեր տիրոջ խոսքը, երբ մատուցես քո պատարակը և այնտեղ հիշես, թե քո եղբոր հանդեպ ոխ ունես, թող պատարակը սեղանի առաջ, գնա հաշտվիր քո եղբոր հետ և ապա արի մատուցիր քո պատարակը, որպեսզի աղոթքի ժամանակ չբարկացնես քո տիրոջը, քանզի աղոթելիս եթե հիշես, թե ոխ ունես, այս իմացիր դու քո մտքում, որ քո աղոթքները լքված կլինեն սեղանի առջև, չի կամենա նա, ով աղոթքն է մատուցում, վերցնել և երկրից վեր բարձրացնել։ Քանզի քննում է քո պատարակը, աղտեղի է թե ոչ, եթե սուրբ է, հանում բարձրացնում է վեր Աստուծո առաջ, ապա եթե նա քո աղոթքում գտնի, որ ասում ես, թող ինձ և թողնում եմ ես, բարձրացնողի պատասխանն այսպես կլինի աղոթողին, նախ թող դու քո պարտապանին և ապա կբարձրացնեմ ես աղոթքներդ քո պարտատիրոջ առաջ, թող դու 100 դահեկան ըստ քո աղքատության, և Տերը քո պարտքից կթողնի բյուր քանքար ըստ իր հարստության, և չի հաշվի քեզ վաշխ և տոկոսների վարձ։ Եթե դու կամենաս և թողնես, ապա հրեշտակը կառնի քո պատարակը և կհանի կբարձրացնի իր հետ, բայց եթե դու չթողնես, այսպես կասի քեզ. Ես պղծված, աղտեղված պատարակը սուրբաթորի առաջ չեմ տանի, բայց ահա գալու ես դու այնտեղ, տալու քո պարտքերի հաշիվը և քո պատարակը քեզ հետ պիտի բերես, և կթողնի քո պատարակն ու կգնա։ Աղոթքները վայելու չեն, եթե գործերը բարի են, ընդունելի են, եթե խաղաղությունը լինում նրանց մեջ, լսելի են, եթե թողությունը գտնվում նրանց մեջ, սիրված են, եթե սուրբ են նենգությունից զորավոր են, եթե նրանց մեջ կատարվում են Աստծո զորությունները։ Եվ այն, որ գրեցիք է սիրելի, թե աղոթքն Աստծո կամքը կատարելն է, ինձ այսպես է թվում, թե քեզ բարվոք կլինի։ Եվ ոչ թե ասացիք ես այս, որ ծուլանաս և հեռանաս աղոթքից, այլ առավել ցանկանաս աղոթել և չձանձրանալ, ինչպես և ասաց մեր Տերը, անձանձրույթ աղոթեցեք, զվարթության փոժար եղիր և հեռացրու քեզնից քունն ու ծանրությունը, տքնիր առավոտյան և ցերեկը, մի դանդաղիր, և ես ցույց կտամ քեզ աղոթքի ժամանակը։ Կան խնդրվածքներ, օրհնություններ և գողություններ։ Խնդրվածքներն այս են, որ մեկն իր մեղքերի համար գթություն և ողորմություն է խնդրում։ Օրհնությունները և գողություններն այս են, որ խնդությամբ գոհանում է երկնավոր հորից և օրհնում նրան իր բոլոր գործերի համար։ Խնդրվածքների աղոթքը մատուցիր քո նեղության վտանգի ժամանակ, իսկ երբ լցվես նրա բարությամբ, խոստովանությամբ գոհացիր քեզ տվողից, և այն ժամանակ, երբ միտքդ լի է ուրախությամբ և ցնծությամբ, օրհնություն և փառք տուր, և քո բոլոր աղոթքները թող ընտրուղաբար լինեն Աստուծո առաջ։ Մեր փրկիչը սովորեցրեց խիստ ծածուկ աղոթել, ահա ամենատեսն ասում է, մտիր քո սենյակը և դռները փակելով ծածուկ աղոթիր քո հորը։ Ցույց տամ քեզ, թե ինչպես եմ Վերը Աստվածը հասկանում։ Ասում եմ, աղոթիր հորը փակ դռներով, մեր տիրոջ խոսքը ցույց է տալիս հետևյալը, ծածուկ աղոթիր քո սրտում և փակիր սրտի դռները։ Եվ ինչ է դորը, եթե ոչ քո բերանը, քանզի մարմինը տիրոջ տաճարն է, որով բնակվում է Քրիստոս, ինչպես Արաքյալն է ասում, դուք Աստուծո տաճար եք, և քո ներքին մարդը, փակելով դռները, որ քո բերանն է, թող մտնի այս տաճարը և սրբի այն բոլոր պղծություններից։ Եթե աղոթքի ժամանակ կտրվես ամեն ինչից, լսելի կլինես և կարժանանաս տիրոջ զորությանը։ Ուր երկու կամ երեք հոգի հավաքված են իմ անվան համար, այնտեղ ես նրանց մեջ եմ։ Ինչպես ես հասկանում այս խոսքը, ով սիրելի։ Եթե դու մենակ լինես, Քրիստոս չի լինի քո մեջ, քանզի ահավասիկ գրված է Քրիստոսին հավատացողների մասին, որ նրանց մեջ բնակվում է Քրիստոս։ Իսկ ես ցույց կտամ քեզ,
որ կա տեղ, ուր փոխանակ երկուսի կամ երեքի, ավելի քան հազարն են ժողովվել, սակայն Քրիստոս նրանց մեջ չէ. Բայց կա մարդ, որ մենակ է, և Քրիստոս նրա հետ է. Երբ Մոսեսն աղոթում էր լեռան վրա, մենակ և առանձին էր նա. Միթե լսելի չեղավ, այլ առավել ևս լսելի եղավ, և մեղմեց իր Աստծո բարկությունը. Եղիան նույնպես մենակ էր, կարմել լեռան վրա, սակայն նրա աղոթքները սքանչելի զորություններ կատարեցին. Նրա աղոթքով փակվեց երկինքը և դարձյալ բացվեց. Իր աղոթքով նա փրկվեց մահից և ազատվեց դժողքից. Նրա աղոթքները Իսրայելից վերցրին պղծությունը և երեք անգամ հուր իջեցրին երկնքից, մի անգամ սեղանի վրա և երկու անգամ նախարաժների վրա. Եվ երբ հալացում էին նրան, ծունր դրեց և աղոթեց և արագ լսելի եղավ. Եվ 400-ը, որոնք բարձրաձայն կանչում և աղաղակում էին, լսելի չեղան, քանզի կանչում էին բահաղի կորքերին, իսկ եղյան մենակ էր և առավել լսելի եղավ. Եվ Հովնանը, երբ աղոթք էր անում ներքին դժողքից, Աստված շուտապույտ լսեց նրան, թեպետ և մենակ էր. Սուրբ Եփրեմ Ասորին, ով դու մեղավոր, որ չափ կարող ես բազում աղոթքներով մարտնչերն դեմ սովորական դարձած քո մեղքերի և բարեխոսության կանչիր սուրբ հրեշտակների դասերը, բոլոր սրբերին և արդարներին մանավանդ սուրբ Աստվածածնին, առավել ևս Քրիստոսի սուրբ չարչարանքները, և անդադար աղաղակիր արհայր, որպեսզի ողորմի քեզ և սուրբ հոգու միջոցով կարողություն տաքես ընդդիմանալու մեղքերին. Եվ եթե պատահի, որ հաղթվես որպես տկար մարդ, դու դարձյալ կանգնես նույնի մեջ, և որչափ որ ընկնես, այնչափ արագ փութականգնել, և Աստված քեզ այնպես կընդունի, իբրև թե բնավ ընկած չլինեիր. Քանի որ եթե մի հանդերձ ցեխն ընկնելով աղտոտվում է և ապա օճառով մաքրվում, հագնողի հագին խոտան չի թվում, որ չափ առավել ևս հոգին, որ ընկել է մեղքերի մեջ և վերստին բարձրացել, խոտան չի երևում Աստուծո առջև, քանի որ նա մարդկանց սիրում է շատ ավելի, քան մարդն իր հանդերձը. Եվ տես նրա անչափ սերը, որ անմահ Աստված մեզ համար մարդացավ և մարմնով մեռավ. Եվ ոչ թե միայն սիրում է, այլև խնդալով իր ուսերի վրա բարձրացնում։ Սուրբ Բարսեղ Կեսարացին, աղոթել սկսելով, թող անձդ, կնոջդ ու որդիներիդ, թող երկիրը, բարձրացի երկնքից էլ վեր, թող երևացող ու աներվույթ ամեն արարած, և սկսիր փարաբանել ամենքի արարչին։ Եվ երբ անզբաղ մտքով փարաբանես նրան, սուրբ գրքից ընտրիր ասելով, «Օժտում եմ քեզ Տեր, համբերող և անուխակալ, որ միշտ ներողամիտ ես ինձ հանցավորիս նկատմամբ, և տուր մեզ բոլորիս ապաշխարելու կարողություն, քանզի լսում և անսալով ներում ես մեզ, որպեսզի փարաբանենք քեզ, որ տնորինում ես մեր ազգի փրկությունը»։ Իսկ երբ սուրբ գրքից ըստ կարողության փարաբանես և գովեստ մատուցես Աստծուն, այժմ սկսիր խոնարհությամբ և ասա. «Ես արժանի չեմ քո առջև բարբարելու Տեր, քանզի հույժ մեղավոր եմ»։ Թեպետ անձիդ ապիրատության մասին ոչինչ չգիտես, սակայն այդպես պետք է ասես, քանզի ոչ ոք անմեղ չէ, այլ միայն Աստված, քանզի բազում անգամ մեղանչելով շատ բան չենք ըմբռնում, որի մասին առաքյալն ասում են. «Ինքս ինձ չգիտեմ, սակայն սրանով չեմ արդարանում»։ Այսինքն, բազում անգամ մեղանչում եմ և չեմ ըմբռնում։ Այս մասին մարգարեն ասում է, չիմացավ իր հանցանքները. «Եթե չես ասում, թե մեղավոր եմ, ուրեմն չես ատում անձդ, քանզի հենց միայն մեղավոր չեմ ասելով, մեղանչում ես»։ Բայց մանավանդ ասա, թե մեղավորներից էլ ավելի հանցավոր եմ Աստուծո պատվիրանների հանդեպ։
Այսպես է պետք խորել ամեն ժամ եւ ասել թե ամպիտան եմ, նաեւ միմյանց խոնարհությամբ ավելի մեծ արել քան սեփական անձերը։ Այսուհետև երկյուղով եւ խոնարհությամբ մոտեցիր Աստծուն, իսկ երբ մատուցես խոնարհությամբ խոսքը, ասա. Գոհանում եմ քեզանից Տեր, քանզի համբերությամբ ներեցիր ինձ եւ ծայրժմ առանց տանջանքների պահեցիր, քանզի Տեր, ես արժանի էի մեծ պատուհաս կրելու եւ քո կողմից արհամարվելու։ Իսկ քո անուխակալ մարդասիրությունը ներողամիտ գտնվեց իմ հանդեպ։ Գոհանում եմ քեզանից, թե պետք եւ արժանի չեմ ներողամտությանդ գովությանը։ Եվ երբ երկուսն էլ փարաբանությունն ու խոնարհությունը կատարես, այժմ խնդրիր այն, ինչ որ պետք է խնդրիր։ Սուրբ Մակար մեծ, պետք է, որ հոգին աղոթքների և սաղմոսերքության ժամանակ զղջմամբ խավաքիր խորհուրդները և մտքում ուրիշ բան չդնի, այլ տիրոջ Գալստյանը սպասի, նրա սերը մտքով և սրտով կրի և միշտ նրա հետ կապված լինի։ Եվ ինչպես մայրն է հավաքում իր որդիներին և ուսուցանում նրանց, այդպես էլ հոգին թող հավաքի իր խորհուրդները, թեպետ և մեղքերի մեջ ծրված լինեն և հաստատուն հավատքով պարտադրի սպասել տիրոջ Գալստյանը, որպեսզի նա գա և ըստ իր կամքի հաջության ուսուցանի ճշմարիտ և անպխտոր աղոթքը։ Իսկ եթե մենք աղոթքի մեջ լինելով մեր խորհուրդները դրսում ենք թափարեցնում և չենք հավաքում, ինքներս իսկ մատնում ենք մեզ և թողնում մեղանչական մտածողությունների մեջ, նաև չենք ուղում մեր կամքը դեպի Աստված և չենք բռնադատում մեր խորհուրդներն ուղղվելու դեպի Տերը, որպեսզի ինքը Տերը իր կամքով գա մեզ մոտ և իր ճշմարտությամբ մեզ իր մոտ հավաքի։ Տիրոջը հաճո լինելու ողջ խնդիրը խորհուրդների մեջ է, ուստի Հութա ներքնապես խորհուրդներովդ հաճո լինել նրան և ամեն ժամ ներսում ակնկալել տիրոջը։ Միշտ և հանապաս Պութա ներսումդ խորհուրդներով փնտրել նրան և բռնաբար իսկ հարկադրիր քո կամքը բարեհոժարությամբ մտքիդ ախորժում նար Տեր պահելու, և ապա կտեսնես, թե ինչպես ինքն իր կամքով կգա և օթևան կգտնի քեզ մոտ։ Եվ որչապ որ միտքդ կամքով բռնադատես, ամբողջ սրտով փնտրելով նրան, նույնքան և առավել նա կարգադրվի իր գթությամբ և ըստ իր բարերար քաղցրության գալ քեզ մոտ և հոգեպես հանգստացնել քեզ։ Գիտցիր, որ ամենևին էլ չի լքել քեզ, այլ անտեսանելի կերպով կանգնած է քեզ մոտ, տեսնում է քո միտքը և խորհուրդները, հայում քո մտածություններին, տեսնում, թե ինչպես ես աղոթում իրեն ամբողջ անձով, թե ծուլությամբ, մինչև իսկ հուլանալով և կամ թույլ մտքով և ոչ արդյոք ինչ-ինչ մեղքերի գործառնությամբ ախտավորված։ Արդ, երբ դու տեսնես, որ ամեն ժամ գործառնությամբ հանդերձ սփռում ես քո խորհուրդները Տեր Աստուծո և միայն նրա հայացքի առաջ, այն ժամ ինքը Տերը կհայտնվի քեզ, իրեն անճարապես ցույց կտա, իր ցանկալի գեղեցկությամբ կպայծառացնի, իր օգնականությամբ արլեցուն կդարձնի, իր ողջ հաղթությունը կտա և կազատի քեզ քո աներևույթ թշնամիներից, հայելով քո նախապես իրեն ուղված անսպահ խնդրվածքներին, մտքիդ անսխալ ակնկալությանը և սրտիդ իր հանդեպ միշտ աննվազ ստացվող սիրուն։ Ահա, այսպես կուսուցանի և կտա քեզ ճշմարիտ աղոթքը, հավատքի և ճշմարտության սերը, երկնային և ճշմարիտ խնդությունը, որ ինքն իսկ Քրիստոսն է, որ ամենուրեք քեզ հետ է։ Երբ մարդ զգուշանա իր ընկերոջը զրկելուց, այն ժամ կհամարձակվի իր մտքում համարել, թե իր աղոթքներն ընդունելի են Աստուծո առջև։ Իսկ եթե զրկի իր ընկերոջը, նրա աղոթքները գարշելի և անընդունելի կլինեն, քանզի զրկվածի հեծությունը թույլ չի տա, որ զրկողի աղոթքը մտնի Աստուծո առաջ։ Եվ եթե չշտապի հաշտվել ընկերոջ հետ, ազատ չի լինի իր մեղքերից հավիտյան, քանզի գրված է,
ինչ որ կապեցիր երկրի վրա, կապված կլինի երկնքում։ Սուրբ Սերապիոն Եպիսկոպոս, հարկադրիր քեզ գիշերվա մեջ բազում աղոթքների, քանզի աղոթքը լույս է քո անձին, հանապաս խորհիր, թե ինչում ես սայթաքել, և եթե աղոթես դրանց համար, Աստված քեզ թողություն կշնորհի։ Եթե Աստծուն աղաչես օգնել փորձության ժամանակ և չլսի քեզ, մի վհատվիր, քանզի ինքը քեզանից առավել գիտի քո օգուտը։ Քո խնդրվածքներում Աստծուն մի ասա, թե վերցրու այս ինձանից կամ տուր ինձ այս, այլ այսպես աղոթիր. Տեր Հիսուս, դու ես իմ օգնականը, քո ձեռքերում եմ, դու գիտես իմ օգուտը, օգնիր ինձ, մի թողնիր ինձ իմ կանքին հետևել, մի թողնիր ինձ կորչել իմ մեղքերում, գտա քո ստեղծվածին, մի գցիր ինձ քո աչքից իմ մեղքերի պատճառով, քանզի քեզ ապավինեցի, բժշկիր իմ անձը, քանզի մեղանչեցի քո հանդեպ, քո առջև են իմ բոլոր նեղիչները, և չկա ինձ ապավեն տեր քեզանից բացի, փրկիր ինձ ըստ քո ողորմության, և թող ամաչեն բոլոր ինձ վրա հարձակվածները, որոնք ձգտում են կորցնել իմ անձը, քանզի դու տեր ամենակարող ես, և քոնն է փառքը հավիտյանս։ Սուրբ Եպիփան Կիպրացի, կրոնավորը պարտավոր է միշտ և անդադար աղոթել սրտով և մտքով, կանգնած թե նստած, գործելիս թե ուտելիս, ննջելիս թե արթնանալիս և թե գնալիս, քանզի և Դավիթ մարգարեն ամեն ժամ աղոթում էր, երեկոյան ասում է, առավոտյան և ողջ ցերեկը, նաև կեսգիշերին, օրը 7 անգամ և ամբողջ օրն իսկ ասում է, ամեն ժամ կորչնեմ տիրոջը։ Եթե քեզ մոտենա մտքիդ հետ պատերազմող խորհուրդ, զգույշ եղիր, որպեսզի աղոթքի մեջ անհրաժեշտի փոխարեն այլ բան չխնդրես, այլ աղոթքից սուրը սրիր ընդդեմ թշնամու, նրա հետ ընդդիմամարտելու համար։ Սուրբ Հովհան Ոսկեբերան, և արդ, ինչպես են ասում, եկեղեցում պետք չէ աղոթել, պետք է, և շատ, բայց ամենուրեք այնպիսի կամքով, ինչպեսին Աստված է պահանջում մտքի համար, քանի որ սենյակ մտնելով և դռները փակելով ևս կարելի է աղոթել իցույց մարդկանց, և դռներ փակելը ոչ մի օգուտ չի տա։ Տես ինչպես է և այստեղ տարբերությունը ցույց տալիս, որպեսզի Երևան ասում է մարդկանց, քանզի մի այնպիսի ուղղություն է կամենում կարգել, որ դռները փակելուց առաջ նախ փակեն մտքի դռները, որպեսզի բոլորովին հեռանան ուն այն պարծանքներից։ Լավ է ամենուրեք հեռանալ այդպիսի ախտից, մանավանդ աղոթքների ժամանակ, քանզի եթե առանց այն էլ վրիպում ենք և այս ու այն կողմ զարնվում, եթե այդպիսի ախտով աղոթքներին մոտենանք, ինչպես կկարողանանք ստանալ հայցվածները, որ խնդրում ենք։ Եթե մենք կարիքավորներին, որոնք աղաչում են, չլսենք, ապա Աստված, ում աղաչում ենք, ինչպես կլսի։ Ոչ թե մարմնի կեցվածքով և մեծաձայն խոսքերով, այլ կամավոր հոշարությամբ աղոթք մատուցենք։ Ոչ թե հանդուգն աղաղակով և իցույց մարդկանց, այլ հեզությամբ ու հանդարտությամբ, մտքերի ստրջանքով և մեղմ արտասուքով խորքում սիրտն արթնացնել։ Բայց սիրտդ կճմլվի, և չես կարողանա դիմանալ, որ չաղաղակես, որ հանկարծ սրտից փղձուկ չթափվի։ Այլ ինչպես Մովսեսն էր փղձկում իր սրտում, և ոչինչ դուրս չէր հանում, սակայն նրա լուր աղոթքներն այդպես լսվեցին, քանզի Աստված իսկ ասում էր, ինչու ես աղաղակում ինձ։ Եվ Աննան, թեպետ և աղոթելի շուրթերից որևէ խոսք չէր հանում, սակայն բոլորն ինչ կամեցավ ստացավ, քանզի սիրտն էր աղաղակում, իսկ Հաբելը լուրջ էր, երբ վախճանվում էր,
այլ աղոթում էր, և նրա արյունը հողի հնչումից էլ բարձր աղաղակում առ Աստված. Հեծիր և դու հոգոց անիր, ինչպես սրբերը, ոչինչ չեմ արգելում, պատարիր, ինչպես Մարգարեն ասաց, ոչ թե պատմությանը, այլ սիրտդ. Ըստ այնմ, խորքերից կանչեցի քեզ Տեր, սրտի ներսից էր խոսք արձակում. Չես տեսնում, որ արքունիքում ամենայն աղմուկ ու աղավակ դադարեցված է, և ամեն կողմում վաստակած լռություն է տիրում, և դու նույնպես անձդ արքունիք մտած համարելով ոչ թե երկրային, այլ վերին և սրանից ավելի մեծ երկնքում բազմացրու համդարտությունը, քանզի հրեշտակներին իսկ եղար դասակից, հրեշտակապետերին գնդակից, սերովբեների հետ սրբասած, քանզի վերին գնդերն ամենքն էլ իրենց ներսում բազում բարեկարգություններ են ցուցաբերում, մեծ երկյուղով սրբազան մեղեդիներ նվագում, և երանախառն օրհնություններ երգում ամենքի թագավոր Աստծուն. Աղոթքի ժամանակ նրանց հետ խառնիր դու քո անձը, նրանց սրբազան կարգին եղիր նախանձավոր, և աղոթիր Աստծուն, որ մերձ է ամենուր, լսում է նախքան խոսելը, և գիտի ամեն ծածուկ միտք, եթե այսպես աղոթես, բազում վարձ կստանաս։ Սուրբ Եսնիկ Վարդապետ, լավ է հստակ խորորդով քնել, քան պիղծ խորորդով աղոթել, և վարձ չստանալ, և իզուր չարչարվել։ Հնազանդվիր սիրով, աղոթիր հուսով, աշխատիր հավատքով, և կպայծառանաս երկնային հարսանիքում։ Երբ աղոթում ես, հավաքիր խորուրդդ, և ապա սաղմոսիր։ Եթե թշնամու համար չես աղոթում այնպես, ինչպես քեզ համար, ապա լավ է չաղոթել։ Եթե մեկից որևէ բան ես ստանում, հիշիր սովորական աղոթքի մեջ։ Սուրբ սրտից բխած աղոթքը պատարագի փրկություն է գործում։ Թող սնոտի խորուրդներն ու խոսքերը, բևեռիր քեզ Աստծո երկյուղին, և խորհիր դատաստանի օրվա մասին։ Երբ աղոթում ես, իմացիր, թե ում հետ ես խոսում, կամ ինչ ես խնդրում, և խորուրդդ քո մեջ հավաքիր։ Խնդրենք այն, ինչ Քրիստոս խոստացավ, թե ուր ես եմ, այնտեղ և իմ պաշտոնյան կլինի։